ձեր վստահորդ ո՞վ է, որ այստեղ է։ Արմեն Մամաջանը։ Որտեղից են բերման ենթարկելի։ Դեռևս տեղյակ չեմ, ոչնչոթվում ամուտքը արաբկիր։ Ցույցի մասնակից է։ Ցույցի մասնակից է, այո, բերման ենթարկված։ Երբ են բերման ենթարկել։ Իմ տեղեկություններով 3 ժամից ավել է։ Եվ չեմ կարողանում ուտ գործել։ Բաժանում, քանի որ ասում են, տեղի ոստիկաններն ասում են, որ ինչ որ բանալի է կորել, ու չեն կարողանում դռները բացել, որտիսի փաստաբանը պատճաչ։ Խոսքը այս ճաղավանդակների մասին է, բացել։ Չի կարծում, որովհետև ճաղավանդակները նոր բացվեց, կարծում եմ հենց ներսի բանալիներից է, եթե իհարկե կորել է։ Դուրը եթե բացվեց, ինչու փաստաբանին քիչ չեք տալիս ինքն էլ մտնի իր վստահորդի մոտ։ Ես հանգարում եմ հերթապահպանաս, իրանք թող պատասխանեն, ասեն թող մտնի։ Բայց բացվեց, չէ՞ դուրը հիմա։ Դուք իրեն ասում եք, որ բանալիի խնդիր կա, դուրը չի բացվում։ Չէ, իրենք չեն ասում, ներս ոստիկաններն են ասում, որ ում հետ որ հիմա Արմենն է գտնվում, ասում են, որ բանալիի խնդիր կա, չեն կարողանում բանալին գտնեն, որ բացեն։ Կասկածներ ունեմ, որ Արմենը փակի տակ է, եթե այդպեսի հանգամանք են նշում իրենք։ Իսկ Արմենի հետ ով կա այնտեղ տեղյակ։ Տեղյակ չէ, նոր եմ գործում, հասկանամ ինչ իրավիճակ է։ Շնորհակալ եմ։ Կուզարկության է ենթարկվել, ուրիշ ոչ մի տեղեկություն։ Կուզարկության է ենթարկվել, ուրիշ ոչ մի զննության է ենթարկվել, տեղեկություն չունեմ, ուրիշ ինչ է կատարվել։